Ենթադրենք ունենք մի այսպիսի շղթա, որ ինչպես տեսնում եք, ունի 3 դիմադրատար։ Այն միացված է հոսանքի աղբյուրին և նրանով անցնում է հոսանք։ Ու ենթադրենք, մենք ուզում ենք գտնել նրա մասերից մեկի լարումը, բայց փորձնականորեն։ Այս ժամանակ մենք օգտագործում ենք վոլտմետր, և նրա նշանը դա շրջանակցի մեջ գրված V տառն է։ Ահա, այն ունի այս տեսքը։ Ահա, սա մեր վոլտմետրն է։ Հիմա ինչպես պետք է այն միացնենք մեր շղթային, որպեսի որոշենք որոշակի կոմպոնենտի լարումը։ Կարևոր է հիշել, որ վոլտմետրը հաղորդիչներին կամ հենց հոսանքի աղբյուրին միացվում է զուգահեռ։ Ահա օրինակ այս պարագայում, եկեք միացնենք, ահա, ուրեմն, եթե այսպես միացնենք մեր վոլտմետրը, ահա, ապա այն կցույց տա R3 դիմադրատարով դիմադրատարի լարումը։ Եվ նույնիսկ եթե ուզում ենք հստակ ստուգել, թե արդյոք ճիշտ է աշխատում ձեր հոսանքի աղբյուրը, ուղղակի միացրեք վոլտմետրը հոսանքի աղբյուրին և ցույց տված արժեքը համեմատեք ձեր իմացած արժեքի հետ։ Իսկ ինչ պետք է անենք, եթե ուզում ենք որոշել հոսանքի ուժը։ Այս անգամ մենք օգտագործում ենք ամպերմետր։ Բայց չշփոթեք, ամպերմետրը կոմպոնենտին միացվում է հաջորդական, այլ ոչ թե զուգահեռ։ Եթե այն միացնենք զուգահեռ, հավանաբար այն ուղղակի կպայթի, թե ինչու, կասեմ քիչ հետո։ Այն հիմա մենք կարող ենք դնել ահա այստեղ։ Ահա մենք այն ուղղակի կարող ենք տեղափոխել դնել այստեղ և գտնել R3-ով անցնող հոսանքի ուժը։ Դնել ահա այստեղ և կարող ենք գտնել այս երկուսի հոսանքի ուժը և այլը։ Բայց իրականում, ինչքան էլ որ հեշտ թվա, իրական կյանքում ամպերմետր միացնել այդքան էլ հեշտ չէ։ Պետք է շղթան բացել, հետո հաջորդական նրան միացնել ամպերմետր, իսկ վոլտմետրը ուղղակի պետք է միացնել զուգահեռ տրված հաղորդչին և վերջ, և պետք չէ շղթան քանդել։ Բայց ինչու ենք վոլտմետրը միացնում զուգահեռ, իսկ ամպերմետրը հաջորդական։ Ամպերմետրը միացվում է հաջորդականում, քանի որ մեզ անհրաժեշտ է չափել նրանցով անցնող հոսանքի ուժը։ Այդ իսկ պատճառով այն հաջորդական է, և միշտ ամպերմետրերի դիմադրությունը շատ փոքր է, եկեք դա գրեմ, R-ը միշտ շատ փոքր է, շատ փոքր է։ Ահա, քանի որ եթե այն լիներ մեզ, այն կփոխեր իրենով անցնող հոսանքի ուժը, որը այն չէ, ինչ որ մենք ուզում ենք։ Մեզ պետք է իմանալ այդ մասով անցնող հոսանքի ուժը այն դեպքում, եթե այնտեղ չլիներ ամպերմետր։ Այսինքն, եթե մենք այստեղ դնում ենք ամպերմետր, ապա մեզ հետաքրքում է նրանով անցնող հոսանքի ուժը։ Նույն պատճառով մենք նաև չենք կարող ամպերմետրերը միացնել զուգահեռ։ Եթե մենք այն միացնենք զուգահեռ և հիշենք, որ դրա դիմադրությունը բավականին փոքր է, օրինակ ամպերմետրը, ահա այստեղ միացրել ենք զուգահեռ, ահա շատ լավ, ապա հոսանքը կընտրի անցնել նրանով և ուղղակի բաց կթողնի բոլոր դիմադրատարները, և եթե մեր հոսանքի աղբյուրի լարումը լինի մի քիչ մեծ, իսկ ամպերմետրի դիմադրություն շատ փոքր, ապա այն ուղղակի չի դիմանա և կայրվի։ Այսինքն կարող ենք ուղղակի ասել, որ այստեղով հոսանքը կգա և կանցնի միայն մեր ամպերմետրով և հետ կգա հոսանքի աղբյուր։ Եվ ուղղակի կանտեսի այս բոլոր դիմադրատարները։ Եվ այդ իսկ պատճառով չփորձեք զուգահեռ միացնել ամպերմետրը շղթային։ Իսկ ինչու ենք վոլտմետրերը միացնում զուգահեռ։ Նախ հիշենք, որ լարումը դա երկու կետերում պոտենցիալների տարբերությունն է, և այն որոշելու համար անիմաստ կլիներ վոլտմետրերը միացնել հաջորդական։ Այն միայն իմաստ ունի, երբ այն չափվում է երկու կետերի միջև։ Հոսանքը անցնում է կետով, իսկ լարումը առաջանում է երկու կետերի միջև։ Դա էլ նրանց տարբերությունն է։ Այդ պատճառով էլ վոլտմետրը միացվում է զուգահեռ, իսկ ամպերմետրը հաջորդական։ Եվ քանի որ վոլտմետրերը մենք միացնում ենք զուգահեռ, այն պետք է ունենա շատ մեծ դիմադրություն։ Ինչու՞, նախ, ուրեմն նպատակը նույնն է, մենք փորձում ենք հնարավորինս ճիշտ պահել մեր չափումները։ Եթե նրա դիմադրությունը լիներ փոքր, նրանով կանցներ հոսանք, և արդյունքում չափումը կլիներ սխալ։ Բայց մեծ դիմադրության դեպքում վոլտմետրով կարող է անցնել բավականին փոքր հոսանք և համարյա թե չունենա ազդեցություն չափման վրա։ Այդ դիմադրությունը կարող է հասնել մինչև 10^6 աստիճանի։ Ահա, սա ուղղակի, որ պատկերացնեք, թե ինչքան մեծ այն կարող է լինել։ Լավ, բայց ինչ կլինի, եթե վոլտմետրը միացնենք շղթային հաջորդական։ Ուրեմն, ահա, եթե այն միացնենք հաջորդական, ահա այստեղ ինչ կլինի շղթայի հետ։ Ուրեմն, հոսանքը այստեղով կգա, կհասնի այստեղ, երբ հասնի հանգույցին, այն պետք է որոշի, թե ուր գնա։ Հիշենք, որ վոլտմետրի դիմադրությունը բավականին մեծ է, այսինքն այնտեղով դժվար է հոսանք անցնի,
Հոսանքը ուղակի կանցնի ահա այս մասով և ուղակի բաց կթողնի R3-ը։ Այսինքն, վոլտմետրը հաջորդական միացնելով մենք ուղակի չեզոքացնում ենք հոսանքի շարժը շղթայի տվյալ մասում։ Ուրեմն հիշեք, որպեսի որոշենք շղթայի տեղամասի լարումը, վոլտմետրը այդ մասին պետք է միացնենք զուգահեռ։ Ահա, այսպես։ Ահա։ Իսկ հոսանքի ուժը որոշելու համար ամպերմետրը պետք է միացնենք հաջորդական։ Ուրեմն, ահա, այսպես, իսկ սխալ էր։ Ահա, շատ լավ։